Երևանը կենթանի շարժվող կյանքն է։ Նրա յուրաքանչյուր անկյունը կապված է ապրող մարդկանց հետ։ Նա նրանց կյանքի, նրանց գործի, մտքերի և հույսերի անբաժան մասն է։ Ես սիրում եմ Երևանը և գիտեմ, թե ինչի եմ ձգտում։ Իսկ դուք Մկրտիչ Արմենի Երևան վեպի շուրջ այսօր կզուրուցենք Երևան քաղաքի պատմության թանգարանի նոր պատմության բաժնի վարիչ Սուսաննա Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Հարությունյան։ Բարև ձեզ։ Մենք հաղորդումը սկսելուց առաջ արձանագրեցինք, որ դուք Երևանցի եք։ Այո, Երևանցի եմ և շատ ուրախ եմ Երևանի մասին զրույց նախաձեռնելու համար։ Իսկ դուք վերապահում չունեք, որ հեղինակը գյումրեցի է։ Իհարկե ոչ, իհարկե, ես Գյումրին էլ եմ շատ-շատ սիրում և Մկրտիչ Արմենին իհարկե ավելի շատ ծանոթ եմ հեղնարախ փյուր ստեղծագործությունից, բայց Երևանի պատմությունը ուսումնասիրելու ժամանակ շատ գրքերի մեջ հանդիպել եմ նրանից մեջբերումներ հենց Երևան վեպից, իհարկե տեղյակ էի, որ վեպը մեկ անգամ ընդամենը տպագրվել և այլևս չի կրկնվել ու դժվար է այդ գիրքը ճարելը, և շատ ուրախացա, երբ իմացա նաև, որ գիրքը վերահրատարակվել է և պատկերել իրացրեք, իմ կոլեգաներից մեկը նվիրեց ինձ այդ գիրքը, ունեցա իմ անձնականը և հենց առաջին օրվանից սկսեցի կարդալ, որտեղ անհամբեր սպասում էի, տեսնեի իսկապես ինչ է գրել Մկրտիչ Արմենը Երևանի մասին։ Տիկին Հարությունյան, դուք երկար ժամանակ է աշխատում եք Երևանի թանգարանում և կենտրոնացած եք 19-րդ դարի պատմության վրա, ասեմ, որ սա այդ սրահն է, որտեղ մենք գտնվում ենք, սա ձեր ասած միջավայրն է, և երբ մենք նախնական զրուցում ենք, դուք ասացիք, որ Մկրտիչ Արմենը պակաս շքեղ և մի գուցե որոշ չափով քննադատաբար է ներկայացրել վեպում Երևանը, քան կար այն 19-րդ դարում։ Ուզում եմ պատմեք այդ տարբերությունների մասին, որ դուք եք նկատել ձեր փաստական գիտելիքների և եսկեղ արվեստական ստեղծագործության միջև։ Այո, իսկապես Երևանը սկսել էր վերափոխվել 19-րդ դարից սկսած, և երբ սկզբում կարդում էի Մկրտիչ Արմենի Երևան էպոպեան, ինձ համար մի քիչ զարմանալի էր, որ գրողը չի նկատել արդեն իսկ այդ կատարված փոփոխությունը արևելքից դեպի արևմուտք Երևանի վերափոխումը, որը սկսվել էր 1830-ական թվականներից և 1910-ական թվականներին արդեն լուրջ փոփոխություններ էին կատարվել Երևանում, իսկ գիրքը գրվել է 1927-31 թվականներին ու կարծում էի, որ հեղինակը այդ բոլորը անպայման նկատած պիտի լինի։ Հետո հասկացա, որ Մկրտիչ Արմենը իր ուշադրության կենտրոնում պահում է ոչ թե բուն Երևանը, որտեղ այդ փոփոխությունները, իմ ասած փոփոխությունները արդեն իսկ ակնառու էին, այլ ծայրամասերը և հատկապես հարավ-արևելյան ծայրամասը, որտեղ իհարկե այդ փոփոխությունները դեռևս, ինչպես ասում են, չէին հասել, այնտեղ ավելի շատ արևելք կարելի էր նկատել, քան բուն քաղաքում։ Իհարկե Երևան ասելով մենք ավելի շատ բուն քաղաքն ենք պատկերացնում, ու բոլոր ոչ, նկատի ունեմ կենտրոնը, հրապարակը, կենտրոնը Երևանի, որը, այո, ներկայիս հրապարակը նա մշտապես էլ եղել է այդպեսի բաց տարածք, որտեղ շուկան է գործել, մեծ շուկան է գործել Երևանի, այդ տարածքում արդեն իսկ առաջին հատակագծված փողոցներ արդեն անցնում, 1856 թվականին Երևանի առաջին մեծ հատակագծի ժամանակ, ու մենք ասում ենք Ստոցկո հատակագիծը, այդ ժամանակ արդեն իսկ որոշվել էր կենտրոնական այդ փողոցի ճանապարհը, որն այսօր Աբովյան է կոչվում, իսկ 19-րդ դարում կոչվում էր Աստաֆյան փողոց, 20 մետր լայնքով այդ երկար փողոցը ձգվելու էր այսօրվա Աբովյանի արձանի մոտից հասնելու էր մինչև կայարան, այդ ամբողջը արդեն սկսել էր կառուցվել, իսկ դրանից առաջ 1830-ական թվականներին արդեն բնակելի հետաքրքիր շենքեր էին սկսել կառուցվել Երևանի այդ հին Կավաշեն հյուղակների կողքին, կային արդեն մեկ կամ երկու հարկանի, արդեն մեծ պատուհաններով, փողոցի կողմից, Հողաշեն տները ծայրամասերում շատ էին, կենտրոնում արդեն աստիճանաբար կամած-կամած նրանք փոխարինվում էին նեոկլասիցիզմի ոճի շենքերով։ Ենթադրում եմ, որ այդ քարե ավելի ամուր կառույցները պահպանվում են Երևանի վերակառուցման ընթացքում, որ այ ամբողջ բանը նրանում է, որ քանդվեցին նաև այդ շենքերից, բայց ավելի ուշ, այո, ավելի ուշ, դժբախտաբար, բայց արդեն խորհրդային իշխանության վերջին տարիներին կամաց-կամաց քանդվում էին նաև այդ շենքերը, ժամանակակից Աբովյան փողոցի վրա օրինակ այդ շենքերից առաջին հարկերում, առաջին երկրորդ հարկերում պահպանվել են, հետո մի քանի հարկ վրան բարձրանում են, հինն ու նորը այսպես ներդաշնակ պահպանվել է և շարունակվեց կարծես թե այդ մոտեցումը նաև։ Ասում եք, որ ստերևույթին լավ չի նկատել, այսպես կամ չափազանց միգուցե
այլ բառով ձևակերպենք, որ այս մոդեռնիզացիան տեղի էր ունենում արդեն մի քանի տասնյակ տարի, երբ ինքը գրում էր, բայց չէ, որ ինքն էլ շատ սրտացավ վերաբերմունք ունի այդ քաղաքի նկատմամբ, որը այսպես ասած քանդվում է վերակառուցվելու համար, եւ ինքը նաեւ հայտարարում է, որ ես բողոքում եմ ամեն մի քլիպ։ Այո, ես հասկացա նաեւ դա։ Կհիշեք ներողություն, որ ասում է, մի այսպեսի մեջ բերում եմ հիշում, որ ասում է այն յուրաքանչյուր քարը, որ ձեր քլումների տակ ընկնում է հին Երևանից, իմ աչքում հավասար է Ապոլոնի կամ Վեներայի արձանները ջարդել, թեև ընդհանուր առմամբ ներկայացում է այսպես բան, ոչ այդքան ծաղկուն քաղաք, այսինքն ինչ որ հողաշենտներով, բայց ինքը մեծ սեր է փոխանցում ինձ թվում է ժամանակաշրջանի Երևանը։ Այո, այդ սերը հասնում է նաև ընթերցողին իհարկե, ու ես նկատում եմ, որ նա ավելի շատ այդ սոցիալիզմի համահարթեցման է դեմ գնում, համահարթեցման, այո, այդ ստանդարտին, որը ստեղծվում է, եւ այդ առումով գիրքը համարվում է բավական համարձակ ստեղծագործություն, որովհետեւ այդ տարիներին 30-ական թվականներին այդպես խոսել սոցիալիզմի դեմ, որի իշխող ներ ամենուր եւ իշխող իշխանությունը այդ ժամանակ բոլշևիկները ինչպես էին մոտենում ամեն ինչին, նրանք կներեք Բուդագյանը ասում է ստանդարտը աղքատության խորհրդանիշն է, այո, որովհետեւ միանոմանության է մղում բոլոր տեսակի տարբեր տեսակի մարդկանց, բայց միաժամանակ պետք է հասկանալ, որ այդ ժամանակաշրջանում ով էր ապրում, ով էր քաղաքի տերը եւ ինչպեսին պիտի լիներ նրա կատարած աշխատանքը, նաեւ դա բանվոր դասակարգն էր, որին շատ բան հարկավոր չէր, բացի իր աշխատանքից, ամեն ինչ նրա համար արդեն իսկ որոշվում էր, դա այդ ժամանակաշրջանում բոլշևիկների մոտեցումն էր, մոտեցում էր նաև այն, որ նրանք հինը համարում էին ուղղակի ամբետկություն, այո, դրանք վերացնելուն, այ հիշում ենք անգամ Գուրգեն Փարսադանյանն է այդ միտքը արտահայտում, որ հիշում եք միտեղ, երբ խոսում է, ասում է, որ եւ ով է մեր գլուխը լցրել այդ միտքը, այդ հիմար նույնիսկ բառն է օգտագործում, հիմար միտք, որ այն ամենը ինչ որ գոյություն ունի, հնացած է եւ ուրեմն ոչնչացման է ենթակա, անգամ արևմուտքի կողմնակից Գուրգեն Փարսադանյանը դարձյալ այդ կարծիքին է։ Արևմուտքն էլ ինչ որ ավանդույթներ ուներ, որ այո, այո, նույնիսկ ավելին, այնտեղ շատ հետաքրքիր է գիրքը, ինչով է ինձ նայ, ինձ համար նաեւ շատ հետաքրքիր, այնտեղ կա շատ պատմություն Երևանի մասին, այնտեղ կա ազգագրություն, մենք այդ ժամանակաշրջանի Երևանը ներկայանում է իր մարդկանցով, անգամ այդ մարդիկ իրենց հակոկապով, հետաքրքիր է նաև, որ անգամ 100 տարի առաջ խորովածով էին դիմավորում, նաև հիշում եք Արշակ Բուդաղյանին, այո, խորովածով նույն ձևով խառնվել են իրար, հարևաններն են հավաքվել, որ ինժիները եկել է Լենինգրադից եւ բոլորը պիտի դիմավորեն, կարծես այսօրվա Երևանը լինի, չէ՞, նաև շատ քիչ է փոխվել 100 տարվա մեջ, կարծես Երևանը մի քիչ ավելի Երևանից դուրս հատվածներին կարող է հիշել, քան Երևանը նորքը, երբ որ նկարագրում է, ասենք նորքը, դա դարձյալ դա արդեն Երևան է իր նկարագրում շատ ավելի, քան ասենք այդ հարավ-արևելյան հատվածները, որտեղ կարող էին ապրելիս լինել նաև Երևանի տարբեր այսպես ազգեր, ազգեր չասենք նրանց, նրանք ազգեր չէին ձևավորված, ժողովուրդներ, որոնք ասենք մահմեդական ընդհանուր կրոնն էին իրենց մեջ կրում, բայց անգամ այստեղ էլ այ հեղինակի սերը դարձյալ ինչպես է արտահայտվում, մեսիջներ է կարծես մեզ ուղարկում, երբ որ Բախնիկն է նկարագրում, հիշում եք այդ պահը, Բախնիկի գմբը թե ինքն իրեն փլվեց, ոչ մեկը դեռ չի փլել, այսինքն այնքան հին է արդեն, որ ինքն իրան արդեն պիտի փլվեր, հինը պիտի իր տեղը զիջեր, սա էլ է գիտակցում, արևելքը պաշտպանելով հանդերձ նա գիտակցում է նաև, որ շատ հինը կարծես թե իր տեղը պիտի զիջի, պարզապես ինչպես, ինչ որ արժեքավոր է, ինչ որ արժեքավոր է, դա պահենք, դա պահպանենք, բայց անգամ արևելք նախագիծը, չէ, անգամ արևելք նախագիծը պարտվեց եւ տեքին հարցին, քան որ ձեր հետաքրքրության շրջանակում է եւ դուք լավ պատկերացում եք այն քաղաքը, որը պիտի քանդվեր եւ կառուցվեր, այլ կերպ ասած այս վեպում ինձ համար շատ քիչ կոնկրետ բաներ կան վեպում, չնայած շատ նկարագրություններ կան, օրինակ Կապույտ մսկիթը ես գիտեմ թե որտեղ է, ենթադրում եմ որ դրա հարևանությամբ գտնվող Փակշուկայի տեղն էլ գիտեմ, եւ այնուամենայնիվ այստեղ կան բաներ, որոնց տեղը կուզեի որ օգնեք քարտեզագրենք ժամանակակից Երևանի վրա, թե դրանք ով որոնք են, օրինակ ինքը նկարագրում է մեկ ծածկված շուկան, մեկ բաց շուկան, բաց շուկան ստերևույթին հրապարակ է, քաղաքի մեծ շուկան է եղել, այո, այդ հրապարակին գից այսօրվա մանկական զբոսայգու տեղում
գտնվող շուկան է եղել։ Դա մեծ շուկա է կոչվել քաղաքի, դա բաց շուկա է եղել։ Չնայած այդ բաց շուկայի մեջ էլ մի հետաքրքիր փակ տարածք կա, որի նմանությամբ էլ ստեղծվել է փակ շուկան։ Փակ շուկան դիմային մասից բոլորովին ժամանակակից ճարտարապետություն է, բայց երբ կողքերից նայում եք, կողքից նայում եք, այդ կամարներով նա շատ նման է նաև այդ այո, մեծ շուկայի մեջ գործող ուրեմն շուկային։ Եվ հերթով պետք է բոլոր ինձ հետաքրքրող կառույցներին անդրադառնամ։ Այդ գերեզմանները, որը նկարագրում է թուրքական գերեզմանների մասին է խոսքը։ Ինքը շատ երկար նկարագրում է թուրքական, պարսկական, արաբական ինչ-որ բաներ կան։ Թուրքի կինը, որ այնտեղ արդեն սկսել էր բնակվել, հա, մարդիկ էին սկսել տեղափոխվել եւ բնակվել։ Ըստ երևույթին դա այդ Կոզերնի հատվածի գերեզմանը չէ, ուրիշ։ Ոչ, դա հյուսիսը չի, դա հարավն է։ Դա հարավարևելքն է եւ գետառից գետառի աջ ափն է։ Հիմա դրա փոխարեն էլի շենքեր են, էլի բնակարաններ են, դա մոտավորապես ընկնում է մեր, ինչ ենք ասում մենք այդ տարածքին, Ռասիա կինոթատրոնից դեպի արևելք եւ դեպի հարավ, դեպի Կայարան տանող այդ ամբողջ տարածքը։ Այստեղ եղել է քաղաքի երկաթաղբյուր կոչվող թաղամասական քարհանգ, ասել են նաեւ քարհանգ, պարսկական ժամանակներում ասել են Դամիր բուլաղ, դա այդ թաղամասն է, որտեղ մի քիչ ավելի ոչ հայերեն ապրել, այսինքն խառը բնականաբար, բայց ավելի շատ մահմեդական բնակչություն է ապրել։ Այդ պատճառով թուրքական գերեզմանոցն էլ հենց այդ տարածքում է գտնվել։ Շատ հատվածում էլի գերեզմանոց է եղել, որը հենց այդ վարչապետի Կոզերնը արդեն ամբողջ հայկական գերեզմանոց է եղել, դա Կոնդի հայկական գերեզմանոցն է եղել, որը նույնպես 30-ական թվականներին քանդվել է։ Այ հետաքրքիր է, որ Մկրտիչ Արմենը Կոզերնին չի անդրադառնում, նա շատ կարճ Կոնդին անդրադառնում է եւ նրա արևելքի տները նման պիտի լինեն Կոնդի տներին, այսինքն մեկի կտուրը մյուսի պատշգամբն է, չէ՞, այդ դասավորությամբ նրանք բարձրանում են դեպի Կոնդի գագաթը, այո, որ տները այդպես են կառուցվում, բայց ավելի չի տարածվում Կոնդի համար նա, ինչպես կենտրոնին չի տարածվում, այդպես էլ Կոնդին, գուցե եւ հետո ինչ որ նպատակ է ունեցել նաեւ այդ թաղամասերի մասին գրելու, բայց գիտեք ավելի շատ պետք է լիներ, այո, այ տեսնում եք, կա նաեւ այդ գիտակցումը, երբ գիրքը կարդում ես, դու զգում ես, որ ավելի շատ այս մի վեպը, այս մի էպոպեան նվիրված է հարավային տարածքներին, հարավարևելքին, նրանք նույնպես եղել են այդ հարավարևելքում, այդ չայխանայից էլ մեզ կարծես ինչ-որ մեսիջ է գալիս, հիշենք այն պահը, որ սենյակի դուռը բացում են, չայխանայի միջից բացվում է մի սենյակ, որը տանում է մի գաղտնի սենյակ, որտեղ եւ մահմեդականներ կան, որոնք նաեւ ոգելից խմիչքներ են օգտագործում, այո, մաքսանենգություն, վատ բաներ են նաեւ կատարվել, չէ, որոնք քողարկվել են ընդհանրենք այդ չայխանայի անկյուններում, մոտ անկյուններում համար չթույլատրված բաներ են արվել նաև այդ ուրեմն չայխանայի մոտ անկյուններում, այո։ Երևանի այս քաղաքի պատմության մեջ չկա Բերթը, նկատի ունեմ վեպում, բայց ես կարդացել եմ, որ հատվածներ, որ ինքը փորձել է Բերթը նկարագրել, այո, ըստ երևույթին նաև ձեր ասած տրամաբանությամբ մոտենում էր ավելի հիմնական շենքերին, եւ կոնդը, որի մասին ասացի, ի վեպում անվանվում է քաղաքի ծայրամաս։ Այո, այո, այդպես է եղել է, Կոզերնը եղել է քաղաքի ծայրամասը, բայց հետո քաղաքը, երբ որ մեծացել է, Կոզերնը հայտնվել է քաղաքի կենտրոնում։ Այն ինչը ինքը անվանում է քաղաք, ոնց, ոչ սահմաններով է սահմանվում։ Այժմյան կենտրոնով, այժմյան փոքր կենտրոնով, դա բուն քաղաքն է, որտեղ մեր քաղաքը շատ փոքր է եղել, բուն քաղաքը դա այժմյան կենտրոնն է, Կոզերնը թաղամաս որպես թաղերից, եւ երկաթաղբյուրը, որը ես ասացի, կամ քարհանգը, ինչպես ասում ենք, այս երեքն են եղել հիմնական Երևանը, հետագայում Երևանը արդեն դեպի հարավ, դեպի հյուսիս, դեպի արևելք եւ դեպի արևմուտք ավելի տարածվում է, եւ ավելին, նույնիսկ Հրազդանի աչափին է տարածվում, այսօրվա մեր քաղաքը թաղամաս երի մեծ մասը գտնվում է նաև Երևանի աջ ափին, Հրազդանի աջ ափին, իսկ մեր նկարագրացին Երևանը ձգվել է միայն Հրազդանի ձախ ափին։ Եվ մի բան էլ եմ ուզում հարցնել Դավա յաթաղի մասին, դուք հավանաբար տեղյակ եք։ Ճիշտ ասած, որպես առանձին թաղ չէ, որպես առանձին, հավանաբար նա ավելի փոքր է եղել, երևի, որ
ուխտի անկողի մի հաշմանվում էլի եւ Մկրտիչ Արմենը ոչ էս վեպը հրապարակել է մի վեպից հատվածներ է հրապարակում որոնցից մեկը նաեւ Բերթի մասին է մյուսը էլի այդ կարծես թե Քարմանսարաների հանգրվանի վայրը պետք է որ լիներ շատ երկար նկարագրում է այդ հատվածը եւ այդ իմաստով բազմաթիվ նկարագրություններ որոնք սյուժեի մեջ չեն ներառվել դուրս են մնացել վեպից որ նույնպես արժեքավոր կարող է լինել ուսումնասիրողների համար ես չգիտեմ դուք պատկերացնու՞մ եք այդ հատվածը որտեղ է եղել որտեղ ինքնաստ այդտեղ քաղաք վերջանում էր դավայա այո դա մոտավորապես Տիգրան Մեծի տարածք է ինչև հասել Քարավանսարաների փողոցը մեր ժամանակակից Տիգրան Մեծի փողոցն է որը ընկնում է փաստորեն Բերթից մի քիչ առաջ ինչպես տեսնում ենք դեպի ոչ թե Վրաստան գետը, այլ դեպի քաղաք։ Այս հատվածը Քարավանսարաների Քարավանսարայսկայա այդ փողոցն է կոչվել։ Ամենայն հավանականությամբ եւ սա ձգվել է մինչեւ ասենք ժամանակակից Ստեփան Շահումյանի արձանը, պատկերացնում եք, չէ՞, այդ տարածքում ձգվել են քարավանատները։ Նաև, այսինքն մեծ շուկայի գրեթե հարևանությամբ այս ամբողջ տարածքը եղել է մեր քաղաքի առևտրական կենտրոնը։ Որովհետև քարավանները ստերևույթին ասում են Երևանով, երբ չեն թերցած ՎՊ-ը գուցե հեռուստատեսի համար, ասենք որ այդտեղ տեսարան կա, որտեղ ուղտերը արդեն 20-ականներն են, բայց ուղտերը Երևան միջով անցնում են։ Մենք մոտավորապես պատկերացնում ենք, չէ՞, ասենք Կապույտ մզկիթի մոտով անցնող ուղտերը։ Այո, այո, իհարկե, Կապույտ մզկիթը, բայց հետաքրքիր է, օրինակ Մկրտիչ Արմենի ժամանակահատվածում, որտեղ որին նվիրված է մեր գիրքը, արդեն գործող մզկիթ չի եղել։ Հետաքրքիր է, չէ՞, որ գրքի մեջ ինքը մեր եկեղեցիների խողանջի մասին խոսում է, մի քանի տեղ եկեղեցիները, չնայած աթերիզմի ժամանակաշրջան էր, բայց պարզվում է, որ մեր եկեղեցիները պահպանվել են եւ ինչ որ քանակությամբ նաեւ գործել են, ինչ որ չափով նաեւ գործել են, բայց Կապույտ մզկիթը այդ ժամանակ արդեն չի գործել, որտեղ մենք մինարեից հնչող մոլայի ձայնը չենք լսում քաղաքում։ Եթե այլևս հիմա չենք հնչում, այո, եւ արդեն հիշողությունների ձևով է Կապույտ մզկիթը ներկայացնում։ Կապույտ մզկիթը դուրը բացել է բոլորի համար, չէ՞, այսպես է նկարագրում կարծես։ Գիտեք, Թաքոյի 1936 թվականից սկսած մեր թանգարանը գործել է նաեւ Կապույտ մզկիթում։ Չգիտեմ, դու գիտես այդ մասին, թե ոչ։ Նա սկզնական շրջանում որպես կոմունալ թանգարան, այսինքն կոմունալ թանգարան, երբ որ քաղաքը փոխվում էր, քանդվում էին շենքերը, կային շատ արժեքավոր դռներ, պատուհաններ, ուրիշ շատ արժեքավոր բաներ, որոնք պահելու անհրաժեշտ ներ առաջացել։ Այն նույն մեր ճարտարապետները, իդեպ ես Արամ Գնունու կերպարում կարծես Թամանյանին եմ տեսնում ավելի շատ։ Այնինչ որ նկարագրվում է Արամ Գնունու, այո, որտեղ այնտեղ նաև ասենք, հիշում եք պահկա, երբ Արամ Գնունին դուրս է գալիս սենյակից, աշխատասենյակից, պետք է գնա եւ զբաղվի ոռոգման հարցերով։ Թամանյանը զբաղվել է ջրմուղի հարցերով, ոռոգման հարցերով, այսինքն քաղաքի հետ կատարվող այդ ամեն ինչը Թամանյանի ուշադրության տեսադաշտում էր։ Նա պետք է Երևանի վերակառուցման եւ զարգացման ծրագիրը կատարեր քաղաքի եւ իր արտաքին նկարագրությամբ անգամ վտիտ, նիհար, նրա կերպարը ոչ կենցաղային մարդ, որպես հիշում եք, երբ աշխատասենյակում առաստաղից անձրևաջուրը կաթում է, նա կարող էր, չէ, ասենք ասել, որ դա այդ ամեն ինչը վերացնեմ, բայց դա իր համար նշանակություն չուներ, կենցաղայինը իր համար նշանակություն չուներ, եւ Արամ Գնունին, այսինքն մեր փորձում են նաեւ վեպի ընթացքում մենք նկատում ենք նաեւ արևելքի վերացումը նաել չի ուզում, լիարժեք վերացումը նաել չի ուզում, Թամանյանն էլ այդպիսի մոտեցում է դրսևորում, հիշում եք, երբ արդեն հարբած վիճակում նա գալիս է Արշակ Բուդախյանի տուն եւ այնտեղ ներկայացնում է, որ միայն դուք տեսնեք, թե դրսում ինչպես են ուրախանում մարդիկ, դա Հոլզուրնան ինչպես է հնչում նաեւ աշխատանքով նպաստում եւ այո, եւ նա ինքը կարծես ապրումների մեջ է, որ արևելքը պիտի վերանա, բայց այդ արևելքից շատ բաներ ինքն էլ կուզենար պահել, որտեղ հիշում է դրվակներ, թե ինչքան մեղմ է արևելքը վերանում, եթե նա պայքարեր ուժեղ, նա կկարողանար արևելքի դեմ ավելի ուժեղ պայքար մղել, բայց քանի որ ոչ թե պայքարում է, այլ շատ ավելի հանգիստ ձևով է իր տեղը զիջում, սա Գնունուն ավելի է կարծես թե այսպես դրամադրում դեպի արևելքը, ավելի դրական, նույնը Թամանյանը ձգտում էր շատ բան պահել, ինչքան որ բան հնարավոր էր, նույն Թամանյան ձգտել է նաև Երևանի Բերթից ինչ որ բաներ պահել, բայց ժամանակաշրջանն այնպիսին էր, իշխանությունն այնպիսին էր, որ այդ բոլորը ասենք համարվում էր հնացած, նույնիսկ նրանք իրենց երկերում էին երգում, չէ՞, այսին աշխարհը կքանդենք մենք մինչև հիմքեր
հետքերը եւ հետո մեր նոր աշխարհը կստեղծենք, որտեղ ոչ ստրուկ կա, ոչ դժգոհ։ Այո, ինչ հիներ ասոցացում էր այդ կայսրական պատմության հետ։ Այո։ Եվ այնուամենայնիվ փորձենք այս մոդեռնիզացիային քաղաքի մի քիչ ուրիշ կերպ նայել։ Դուք ասացիք, որ առաջին կեն պլանը, այսպես ասած, քաղաքի 10-րդ դարում է։ Այո։ Իհարկե, եկել չնայած, որ մենք գիտենք, որ Փարիզ բունի մաստով Երևանը հազարամյակների պատմությունն է քաղաքի աշխարհի ամենահնագույն քաղաքներից մեկն է, բայց առաջին անգամ, որ պետք է քաղաք կառուցվի, այսպես ասած, ժամանակակից իմաստով, մենք 10-րդ դարի երկրորդ կեսին ենք գլխի ընկնում, իսկ այն քաղաքը, որը արդեն նկարագրվում է այս վեպում, քիչ է քաղաք է, նաև մայրաքաղաք է, այսինքն 18 թվականից։ Վարչական կենտրոն է, ավելի շատ 1918 թվականից արդեն մայրաքաղաք։ Որոշումը կայացվում, որ այս քաղաքը, ոչ թե մյուս քաղաքները Հայաստանի, այլ հատկապես Երևան պետք է դառնա մայրաքաղաք։ Եվ այն ենթակառուցվածքներով, այն հնարավորություններով, որոնք նկարագրվում են վեպում, ես կարծում եմ, որ դժվար կլիներ սպասարկել այսպես ժամանակակից արագ զարգացող աշխարհի մարդուն, որովհետև նույնիսկ մի դրվակ կա, դուք կհիշեք, մոտենում են Նորքին, եւ ավտոմեքենայով են մոտենում Նորքին ու իջնում մեքենայից, եւ այդտեղ խոսակցություն կա, որ պետք է ավտոմեքենաների համար ճանապարհներ սարքել քաղաքում, իսկ 20-ական թվականներն էին, մեքենաները դեռևս այնքան շատ չէին, ինչքան հետագայում պետք է լինեին, բայց այնուամենայնիվ խոսակցությունը, որ այս ենթակառուցվածքներով քաղաքը ունակ չէ սպասարկել ժամանակակից մայրաքաղաքում ապրող մարդուն, այդտեղից է այդ խնդիրների արձանագրումից է այս փոփոխությունների կարիքը առաջ գալիս։ Ձեր կարծիքով հնարավոր էր խուսափել այդ փոփոխություններից, թե պետք է այնուամենայնիվ մայրաքաղաքը զարգանար այս ճանապարհը։ Պետք է զարգանար, որովհետև բնակչությունը մեծանում էր։ Երևանում կառուցվում էին արդեն գործարաններ, առևտրական փոքրիկ կազմակերպություններին արդեն իրենց տեղը զիջում էին, արդեն իսկ նկատելի էր։ Հետաքրքիր է, որ 1913 թվականի դրությամբ քաղաքում արդեն կային մի քանի խոշոր արդյունաբերական հոգեր ապրում Երևանում։ 35,000-ը ասում են, որպես այսպես առավել չափ քաղաքի։ Իհարկե միջնադարում ավելի քիչ, կամաց-կամաց, ասենք մինչև 35-ը, Թամանյանի ծրագիրը, ինչպես գիտենք, 250,000-անոց քաղաքի համար էր, եւ դեռ ասում են, որ 1924-ից հետո, մի հատ էլ 1934 թվականին է նաեւ հատակագից գծվում քաղաքի համար, որն ավելի մեծ քաղաքի համար էր, այսինքն մեծանում էր արդեն քաղաքը, եւ բնականաբար այն փոքր Երևանը չէր կարող սպասարկել, ինչպես օրինակ այսօր, չէ՞, տեսնում ենք, նույնը կատարվում է նաեւ այսօր։ Կարող ենք խուսափել այդ աճից, այդ փոփոխություններից, որոնք կատարվում են մեր քաղաքում։ Ճիշտ է, փորձում ենք ինչ-որ լուծումներ գտնել, բայց նրա մեծանալուց կամ նրա փոփոխվելուց խուսափել կարծես թե չենք կարողանում։ Խուսափել չէ, բայց կարծես թե վեպի խոսակցությունը այն մասն է, որ հնարավոր է գտնել այն բալանսը, որով կպահպանես քաղաքային մշակույթը, բայց թույլ կտաս։ Երևի թե արվում էր նաև այդպիսի բան Թամանյանի նրա ընկերների միջոցով, որոնք կողմ չէին սոցիալիզմի համահարթեցմանը, երևի թե այդպիսի փորձեր արվում էին, որովհետև հենց 1830-ական թվականների հատակագծի մեջ, իդեպ 1837 թվականին արդեն հատակագից է կազմվում մեր քաղաքի համար, եւ կոնդից որոշվում է 3 բավականին մեծ փողոցների ճակատագիրը, որոնք կոնդից պիտի իջնեին քաղաք ու պիտի հասնեին կենտրոն։ Դա ժամանակակից Արամի փողոցի ճակատագիրն էր, որը հետագայում ստանում է Ցարսկայա փողոց անվանումը, դա Ամիրյան փողոցի ճակատագիրներ, որը էլի կոնդից պիտի իջներ քաղաք հատակագծի համաձայն, որը այն ժամանակ Նազարևսկայա անունն է ունենում, հիմա արդեն Ամիրյան, եւ դա երրորդը Թումանյան փողոցի, Մալյարսկայա փողոցի ճակատագիրներ, որը փողոցը ինքը հատակագծով արդեն հիմքերը գծվում են, ճիշտ է, վերջնական 1850-ական թվականներին են նրանք կառուցվում, մինչեւ 70-ական թվականները Պուշկինի փողոցը, օրինակ Թարխանովսկայա փողոցը 1878 թվականին է շահագործման հանձնվում, բայց արդեն մեծ որոշակի փողոցներ մեր քաղաքում կային, կային բաներ, որոնք կարելի էր պահպանել։ Այո, այո, հակուխաբերը, իհարկե, ժամանակի առումով, այո, պատճառներ են դարձել։
Եվ այդ զարգացող աշխարհի ոչ միայն մարդկանց, հա, շատացող մարդկանց, այլ նաև զարգացող աշխարհի տրամաբանության մեջ ինչ որ փոփոխությունների անհրաժեշտություններ զգացվում եւ ըստ երևույթին բանավեճը ոչ թե այն մասին է գրքում, այլ կա փոփոխությունների կարիքը կա թե ոչ, այլ ինչպես կատարել այդ փոփոխությունները։ Այո, այո։ Եվ հետաքրքիր է, որ այդ 30-ական թվականներին արդեն իսկ երբ որոշվել էր փոփոխություններ պիտի կատարվեր քաղաքում, ոչ թե պարտվում էր արևելքը կամ հաղթում էր արևմետք, արևմուտքը, իրենք երկուսը միասին էին այսպես առաջ գալիս, այսինքն երկու սկզբունքներ էին ընտրված այդ փոփոխությունները կատարելու համար, մեկը ազգային ճարտարապետության սկզբունքներն էին, մյուսը արդեն ժամանակակից ճարտարապետության առաջադիմական մոտիվներն էին, սրանք բոլորը պիտի միասին գործեին, բայց խորհրդային շրջանում մի քիչ կարծես թե դա ավելի արագացվեց, արդեն արագացվեց ավելի շատ ազգայինը մի տեսակ փորձեց, ստացվեց, որ մի փոքր տուժում է, երբ որ արդեն միատեսակ բազմաթիվ շենքեր վերխոյացան եւ կյանքը դա էր պահանջում արդեն այդ ժամանակաշրջանում։ Օրինակ մեր հրապարակի տեսքի դա արդեն այն ժամանակաշրջանն էր, որը Թամանյանը փորձում էր կառուցել իմ ասած սկզբունքներին համապատասխան։ Այո, այդ բանավեճի մեջ հաղթող կողմի մասին է, որովհետեւ այնտեղ բայց կան նաեւ արևելքից շատ կարծես ջնջում է բոլոր այն հատվածները, որոնք ավելորդ նախշերի վրա փոխվածելու բաները, եւ կարծես թե այսպես ասած պրոյեկտը փորձում է ժանացնել 2000-ը դարձնելով 1000 մարդու համար, այո, բայց կարծես թե այս արդեն այս հատվածի շենքերում տեսնում ենք, որ էսթետիկային նույնպես կարևոր ուշադրություն է դարձել, այո, եւ արևելքի այդ մաքսիմալիզմը կարծես թե դու ինքդ կարդալով զգում ես, որ շատ է, չէ, այդ արևելքի, երբ նկարագրվում են այդ ամբողջը պատերը գորգերով պատված, հատակը գորգերով պատված, մենք էլ հիմա այսօր աշխատում ենք մեր բնակարաններում եւ մեր շրջապատում այդ մաքսիմալիզմից զերծ մնալ եւ ինչքան հնարավոր է քիչ մինիմալիզմը, որովհետեւ կյանքի նպատակները տեսնում ենք, չէ, այլ խնդիրների մեջ։ Շնորհակալություն տքին հարցին հետաքրքիր զրույցի համար։ Եթե դուք վեպի մասին ավելացնելու ինչ որ բան ունեք, խնդրեմ։ Վեպը անկեղծորեն սկզնական շրջանում ինձ շատ զարմացրեց իմ ասած սկզբունքների պատճառով, բայց ինչքան կարդացի, պատկերացրեք Թակոյի ջան, որ շատ ավելի դուր էր գալիս աստիճանաբար, կամած հաշտվում է արդեն գրողի հետ։ Սկզնական շրջանում ամեն մի խոսքի հետ վիճաբանության մեջ էի մտնում, իսկ հետագայում արդեն ավելի շատ հաշտվեցի եւ ինձ համար ինքը բավականին հետաքրքիր գիրք է, բավական համարձակ գիրք է, եւ ուրախ եմ, որ գիրքը վերատպվեց եւ ես էլ այդ հնարավորությունը ունեցա եւ ձեռք բերելու եւ կարդալու։ Վստահ եմ, որ շատ օգտակար է հետազոտողների համար։ Շնորհակալություն մեզ հարուստ եւ հետաքրքիր տեղեկություն փոխանցելու համար։